πες, φορπές, με ασκή χοκεγόρ, χαϊρεγελ μέγε, αισόρ ειμ, Καναδαί, με κακή μέτς, με γαγγούνι μέτς, πως δίκ ընտանիքի հետև. Ընտանիքի հետև, որպես հարազատ, որպես անդամը. Եվ անոր համար, ես ինձ ինքս ջուր չեմ սեպեր այստեղ. Ուրախ եմ, ամեն անգամ, երբ մարդ իր զավակների հետ հանդիպում կունենա, առաջին անգամ ընլալով կամ վերստին, մեծ ուրախություն կա սրտի մեջ. Ուզեմ պարոն Սուրճապետ իմ բարձր խորին քննադամքը հայտնելով անշուշտ հայրական շնորհակալությունները, որ ձեր կյանքի կարևոր մասը կծնենք մեր ապակա սերունդին ճիշտ ապրելուն, մեր ապակա սերունդին կյանքի լուսավոր և ճիշտ ուղի վրա անշուշտ ձեր գործակից ուսուցիչ ուսուցչուհիներու հետ։ Գիտեք, հայ ըլլալը աշխարհի մեջ պատիվ է, երբեք չպիտի ամնչնանք, որ մենք հայ ենք, և չպիտի այնպես ապրենք, որպեսի մեկը մեր պատճառով ամոթ ազգա հայ ըլլալու համար։ Աս իմ մշտական պատգամն է, և կուզեմ, որ բոլորը դա հիշեք, պատիվ է հայ ըլլալը, և այդ պատիվը մենք կստեղծենք, մենք կշինենք, մենք կպահենք։ Մնանք հայ, մնանք մեր հայրենիքը սիրող, մնանք մեր մայրենին սիրող և մշտապես սիրող մեր բոլոր շրջապատը, մեր ծնողքը, ընկերները և անշուշտ այստեղ դպրոցի մեջ մեր ուսուցիչ ուսուցչուհիները։ Հոմի ամենօրյա վարժարանի այցելութենեն ետք Սրբազան ու ուվեցավ Հայաստանի այդ ծառակելական Սուրբ Ասվածածին եկեղեցի, ուր հանդիպում ունեցավ եկեղեց Վոհովի, հոգեշնոր Հայր Մեղրիկ Ծայրակյուն Վարդապետ Փարիկյանի և Հայ Գետրոնի ներկայացուցիչներուն հետ։